Բարեհամար Ադրբեջան ժողովի սիրելի օրենքների եւ մասնակիցներ, սկսում ենք Արմենիա դաշնակարների միջազգային մրցույթի երկրորդ փուլի երկրորդ օրվա մասնակիցների լսումները։ Եվ այսօրվա առաջին մասնակիցն է թվով 16-րդը՝ Սեոլհվա Քիմ, հարավային Կորեա, ծրագրում Ֆրանց Շուբերտ, դաշնակարի Սոնատ թիվ 20, Ալեքսեյ Շոու, ծաղկուն Մայիս, Անձրևի կաթիլներ կդուրին և արիան 3 պես մանկության հիշողություններ սյունիքից։